հրաժարվում էր իր հանրապետական սփռումից, հա? Ո՞վ էր այդ մեկը։ Հարայն Հարստան գերիցնա։ Լավ, ես պահի ինձ էլ շատ բարդ, բայց այնքան այսպես ասած ինձ այնպես իրազեկեցի, որ որպեսի պատկերացնեք այդ հանրային մուլտիպլեքսը ունի սահմանափակ սլոթ։ Հիմա Երևանյան ծածկիթով հանրային հեռուստաընկերությունը զբաղեցնում է այդ մի սլոթերից մեկը։ Եվ քանի որ օրենքով հիմա դառնում է, որ ինքը որպես հանրային հեռարձակող կարող է առավելագույնը երկու կապուղի ունենալ, բայց փաստացի այդ հանրապետական սփռման կապուղի ազատ չկա, հետևաբար ինքը ինքնակամ, այսինքն հրաժարվում է Երևանյան ծածկույթով այդ իր կապուղից, որը ավտոմատ կերպով վստահության տեխնիկապես կդառնա հանրապետական ծածկույթով կապուղի եւ հեռարձակ։ Այսինքն քաղաքային կապուղին, որը նախատեսված է քաղաքային թողունակության համար, կներեք, գուցե լավ չեմ պատկերացնում, տեխնիկական բառը պաշարը չեմ կատիրապետում, այսինքն մայրաքաղաքային սփռման տրաֆիկը դարձնում է հանրապետականը։ Այդ վերափոխումը իր մեջ ինչ լրացուցիչ տեխնիկական հագեցածության խնդիր է, թե նաև ֆինանսա Այս տարբերակով ոչ մի բան չի փոխվում։ Այսինքն, եթե մենք դնենք եւ առաջարկենք, որ օրինակ, չգիտեմ, մեր հանրային մուլտիպլեքսում ավելացվեր եւս 2, 3, 4 կամ 5, այնտեղ նվազագույնը 6 է։ Ռուբլնիկը փոխում են հանրապետականի։ Ռուբլնիկը, չէ, ռուբլնիկը աշխատացնում է։ Փողի։ Մտա ասեք ճիշտ իմանան, քիչ ինչ է կատարվում։ Որ մասնա։ Ես տեխնիկապես մի գուցե չեմ պատկերացնում, բայց եթե դուք ասում եք ձեր ասած, մայրը քաղաքային է եւ ինքը կարող է պասպորտը փոխել եւ ասել այսօրվանից դարձա հանրապետական, ո՞նց է լինում կապուղին։ Ես չեմ հասկանում։ Ինձ թվում է դրա համար պետք է ես եւ դու գնանք մի քիչ համասան սովորենք, որ այդ մանրամասն դրա համար ասի չեմ։ Նախարարը էստեղա չէ, ապա նախարարությունը։ Ես պարզ ձեզ բացատրեցի։ Պարզ բացատրեցի, կա ծածկույթ։ Բայց որ մեկը ինքնակամ իր այդ ռուբլնիկ ինքը անի, ասել լավ չեմ ուզում էլ Երևանյանից հանրապետականն ուզում դառնամ, դա ո՞նց է լինելու։ Ինչ է նշանակում մենք ինքնուրույն ուզի ասի։ Այդ նույնա ոնց որ Չէ, դուք անկեղծորեն ուզում եմ հասկանալ, ասենք թե բան մայրաքաղաքային նշանակության սփռումը բաղմանից դառնում են հանրապետական։ Այո։ Ո՞նց, բայց տեխնիկապես դա հնարավոր է։ Բայց դա մեր ինչ կորցնա ո՞նց։ Շատ ուզ ամեն ինչ իմ հայրենիքում։ Համար մասնակիցներ կան, նրանք աշխատում են աշխատավարձ ստանալ։ Իմ հայրենիքում չի բան, որ իմ գործը չլինի։ Ես ասում հստակ իմանալ։ Ես չեմ ասում չի մանանք կամ թաքուն արվում, բայց տեխնիկապես եթե դուք ուզում եք իմանալ ո՞նց, այդ հարցին կարող ենք ձեզ կազմակերպել էքսկուրսիա, գնանք այդ բանում հեռարձակողների խորտ, իրանք ասեն, որտեվ այլ տարբերակ կարծում եմ այնտեղ որ տեխնիկապես բացատրենք, թե ո՞նց է Երևանյան սփռումը ասենց դառնում հանրապետական, անկեղծ չեմ կարող ձեզ ասել։ Ֆինանսական Այդ եթե դուք նկատի ունեք, որ դա այդքան տենց, այսինքն դա որոշումներով է, դա տեխնիկապես փոփոխություններով է, ձեր ասած առաջի կտորը, որ ինչ որ մեկը վաղը կորոշի, այդպես չէ, տենց չի։ Ինչ որ մեկը, որ վաղը որոշի, չի կարող ձեր փոխարեն գալ նստել ձեր տեղը, ասել ես պատմում եմ։ Ինչ քնի քաղաքական կողմն է, կեղծ ասած, հետաքրքրում, բովանդակությունն է հետաքրքրում նախ եւ առաջ, բայց նաեւ ուզում եմ համակողմանիորեն հասկանալ տեխնիկական հնարավորությունը։ Քանի քաղաքական կողմն է հետաքրքրում, հաշվի առնելու, ճիշտ է, դուք մեկ հարց առաջ բարի կամ ու դրսևորացեք իմ նկատմամբ, բայց չի թույլ տալիս, որ ես իմ մտածումները հրապարակայնացնեմ։ Հիմա դուք դուք չէ, Հայաստանը ունի հանրապետական սփռման ըստ էության ՀՄԿ-ը եւ ունի տեղեկատվական, սա այն տեղեկատվական ՀՄԿ-ն է, չէ՞, որ շարունակ լուրեր ավարում 18 կամ 19-ը, որը նույնիսկ քեչափը չունի մինչեւ հիմա կարծեմ։ Ճիշտ է։ Մի խոսք, ուզում եք դա եւս դարձնել հանրապետական։ Սա բնականն է, որ սա քաղաքական բովանդակության սփռման նոր դաշտ է իրեն իր մեջ ենթադրում։ Ես իհարկե հասկանում եմ, որքան միամիջից ու չհասկանաս, որ բացի կապուղու լայնամասշտաբայնությունից խողովակների մեծությունից ինքը քաղաքական բովանդակություն ունի։ Միանշանակ սա հասկանալը եւ քաղաքական մեսեջինգի լայնացումն է։ Եվ հա բնականն է, բյուջեն էլ գոյանում է հանրային միջոցներից եւ հանրությունն ուզում է սպառել այս ապրանքը։ Ճիշտ եմ, չէ՞, հասկանում եք դաբանությունը։ Ասացի, այսինքն վստահաբար դուք ինձանից շատ եք այդ հեռուստաընկերություն լինում, ուզում եմ, որ դուք ավելի շատ, այսպես ասած, ոչ միայն Երևանում ձեզ սփռում, դուք ոչ միայն Երևանում ձեզ տեսնեն, այլ օրինակ, չգիտեմ, Լոռու մարզում, Տավուշի մարզում։ Պետք էր մի քանի ալիքներ չփակել եւ մենք այնտեղ հաճախ ենք լինում եւ հանրապետական սփռումով։ Ամեն դեպքում ինձ համար պարզ է։ Ձեզ համար առիթ ենք էլի, այսպես ասած։ Շնորհակալություն։ Հարթակ ենք դեպս մեկ ստեղծում, որ դուք
որ դուք տարածեք ձեր գաղափարները։ Այլ հարցեր չկա։